Բարև բոլորին ժողովուրդ, նոր փոփոխություններ իմ ալիքում, բայց այն ձենը լավ չի, շուխուրը շատ է, եկեք ավելի լավացնենք ձենը։ Ունեմ նոր միկրոֆոններ, մայիսի 24-ին իմ ծնունդն է ու ծնունդիս են նվիրել։ Հիմա եկեք էսի միացնենք։ Հիմա այսպես իմ ձենը ավելի լավ պետք է լսվի, սենց անհարմար է տեսախցիկը դնել, եկեք փոխենք։ Այո, ես ունեմ արդեն շտատիվ, ժողովուրդ ընդ տեսախցիկ ասեցի, տեսախցիկ հլը չունեմ, հլը որ մենակ հեռախոս ունեմ, անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ակտիվ եղեք, գրեք ձեր հարցերը։ Այսօր ուզում եմ խոսամ իմ ընդհանրապես բլոգերության ճանապարհը։ Ինչ ճանապարհ եմ անցել, այդ եմ ուզում ասեմ։ Ուրեմն սկզբից որ սկսել էի, այդ վիդեոները չեմ փակել, ու ես էլ ասեմ չեմ կարողանում այդ վիդեոները նայեմ։ Շատ վատ ձևի եմ նկարել, ահավորված, մի տարի առաջ տեսա, չգիտեի, հեռախոսս ոնց պետքա դնեմ, ոնց պետքա խոսամ, ընդհանրապես էլի կամերայի առաջ շատ էի լարվում, հիմա է որ ես եմ դնում ու կարողանում եմ խոսամ, հիմա էլ եմ լարվում, բայց այդքան չէ ինչքան այն ժամանակ, ու այդ վիդեոները ես իրոքից եմ որ նայում եմ ու կարողանում եմ օրինակ ասեմ, ես ինչ բանը սխալ էի անում, դա շատ կարևոր է, որ դու անընդհատ որ վիդեո ես նկարում, դու միշտ ասես օրինակ չգիտեմ, ես ինչ բանը ավելի լավ կարայի անեի, դա շատ կարևոր է, էլի։ Ու այդ վիդեոները որ անընդհատ նկարահանում էի, դրա վրա սովորեցի, եկա բան սովորեցի, ընդհանրապես խոսքս էլ շատ ուղղվեց, լզվեց ու կարացա արդեն տեսախցիկի առաջ չկոմպլեքսավորվեմ, ասենց ասեմ։ Ու վիդեոները անընդհատ որ նկարում էի, YouTube-ից մեր խանութը շատ քիչ մարդ եկավ, իրոքից ասում եմ, շատ քիչ մարդ եկավ, այդպես մի 3 հոգի, բան, ասենց ժամանակ մի հոգի ամենաշատը, տենց 5 ամիսը մեկ, ու այդքան որ ես նկարահանում էի, ու ինձ ասում էին TikTok մտի, TikTok-ում վիդեոներ տեղադրի, Instagram-ում, փորձ ունեի ինչ-որ ժամանակ, տենց վիդեոներ որ նկարել էի ու չեն հավաքում, 1600 բաժանորդ ունեցող TikTok-յան էջ ունեի, որտեղ որ իմ վիդեոները ինչ որ գցում էի, դիտում չէր հավաքում, դե խառը բաներ էին կանում, էլի, որ տենց կոնկրետ ինչ որ ուղղվածություն չունեի այդ ժամանակ, ու չէի ուզում մտնել, ու մի օր եղավ բան, վիդեո գցեցի TikTok, ու հույս չունենալով, որ ընդհանրապես դիտում կհավաքի, դիտում չի հավաքի բան, ու առաջի վիդեոն հավաքեց 200,000 դիտում, 200,000 դիտումը հավաքեց, դրանից հետո երկրորդ վիդեոս հավաքեց 100,000 դիտում, ու բան էր, այդ 1600-ը որը ունեի, դրանով չեմ սկսել, դա շատ կարևոր է, որովհետև ես նոր էջ էի բացել, նոր էջ էի բացել, ու նոր էջի մեջ էի վիդեոն տեղադրել, որտեղ այն 1600-ը տենց ժամանակի ընթացքում, տարիների ընթացքում էր, էլի, հավաքվել, շատերը արդեն երևի չէին մտնում, ոնց որ այդ բաժանորդների մեծամասնությունը երբի TikTok-ը ջնջել էր կամ ընդհանրապես չէր մտնում, դրա համար այդտեղ որ տեղադրում էի, արդեն ոնց որ դիտումներ չէր հավաքում, ինչ ուզում էի անեի, տենց դրա համար թափ-թազա էջ բացեցի, ու առաջի վիդեոն, երկրորդ, երրորդ, չորրորդ վիդեոները տենց բոմբեց, ու ինչի չէի տեղադրում, թերագնահատում էի TikTok-ին, լուրջ եմ ասում, թերագնահատում էի, ասում էի տեն դե Արցախի մասին ինչ խոսամ, բան, չգիտեի ինչ կարելի անել, էլի, տենց, ու TikTok-ից ես իրոքից նկատել եմ, ես երևի հունվարից եմ ինչ կամ TikTok-ում, շատ մարդիկ գալիս են ու ասում են մենք ձեր խանութի տեղը չգիտեինք, նոր ենք իմանում, ձեր վիդեոները տեսանք, նոր իմացանք, որ ստեղ խանութ կա, ասում այսքան ժամանակա ձեր խանութի տեղով եկե անցնենք, չենք տեսել, ու ավելի շատ մարդ եկավ ժողովուրդ, քան թե օրինակ մի տարի, որ ես զբաղվում եմ YouTube-ով, չգիտեմ, բայց YouTube-ին էլ ինքը շատ մեծ առավելություն ունի, որտեղ եթե ես YouTube-ով չզբաղվեի, մի անգամից TikTok-ում վիդեոներ գցեի, ինչ չի թվում, որ տենց դիտում կհավաքեր էլի ընդհանրապես, այս YouTube-ինը շատ մեծ փորձ եղավ այդ իմ համար, շատ մեծ փորձ, որովհետև արդեն որոշակիորեն գոնե սովորեցի կամերայի առաջ խոսալ, չգիտեմ, չլարվել, ճիշտ է, մինչև հիմա ես իմ վիդեոները չեմ կարող լսեմ, եթե կա, ես իմ ձայնը չեմ կարողանում լսեմ, մոնտաժի ժամանակ դա շատ է էլի, ես դժվարացնում իմ մոնտաժ անելը, դրա համար այդքան
դեռ չեմ սովորել էլի ինձ այն լսելու, բայց այն ժամանակվա վիդեոները որ նայում եմ ու տեսնում եմ թե ես ոնց են ինչ լարված են վիդեոները նկարել, են որ ասում եմ ոնց են նկարել էլի ասենք։ Երևի պետք էր որ ես այս ճանապարհը անցնեի ամեն դեպքում։ Հա, այդ ամենակարևորն է, որ եթե օրինակ ուզում եք անեք, չգիտեմ, արծաթ վաճառեք, ինչ որ բան վաճառեք, շատ կարևոր է որ սոցցանցը չթերագնահատեք։ Սոցցանցի հնարավորությունները չունեք, չասեք YouTube-ը ավելի լավ։ Հաճախորդ մտավ ժողովուրդ, ես սենց նոր նկատեցի, որ միկրոֆոնը ես փակել էի, ու ձենը մի քիչ կամաց է լսվել, բայց ինձ թվում է հիմա արդեն կկարգավորվի ձենը, այսինքն ավելի լավ է։ Սա մի քիչ ուղեմ, դեռ նոր եմ սովոր մոռացել էի միկրոֆոնի մասին։ Հա, ժողովուրդ ջան։ Սենց մի թեթև զրույց ուզեցա ունենամ ձեզ հետ, անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտները ակտիվ եղեք, էդի շատ կարևոր է իմ ալիքի զարգացման համար։ Դեռ մի հատ բան եմ մտածել, որ ոսկու ու արծաթի հետ կապված նորությունները, ինչ զարդեր են ավելի շատ թանկ վաճառվել, 1000 փաստ արծաթի եւ ոսկու մասին։ Սենց տարբեր բաներ եմ մտածել, որ նկարահանելու եմ։ Տեսնենք, որը ձեզ ավելի շատ դուր կգա, այդ էլ կշարունակեմ, այդ կոնտենտը կանեմ։ Ստեսություն, կհանդիպենք մյուս վիդեոներում։